Ամենաճարի մեծվադի երիտի համար եւ բոլորին համար որ միասին լան մեր խաչքարի դիմաց։ Այդ խաչքարը, որ մինակ մեկն է ամբողջ Եվրոպայի մեջ։ Ուրիշ դեր չի կտնել մի դեր, որպեսի գրնանք մենք մեր զինվորների, մեր ազատամարտիկների իշխանը միասին նշենք։ Պետք է հասկանանք այստեղ, որ տարբեր հարցեր կան։ Ինչ պատահեցավ մեր քրխի վրա ադրաջին տարիները, ինչ եղավ, որ մենք այդպես պետք է նորեն դուժվենք եւ պետք է պատասխանդանք, եւ ինչից պետք է պատասխանդանք։ Այստեղ պետք է նշենք մեկ բան։ Մասնավորապես այդ խաշխարը ինչ կնշանակի մեզի համար։ Կնշանակի, որ Մարսելիայից ամանգից առաջին պատերազմի ժամանակ մի շունչ դուրս եկավ, եւ այդ շունչը անցավ մինչեւ Արցախը։ Եվ միացել է Արցախում արևմտյան Հայաստանի հոգին, Հայաստանի անդրադառնության հոգին եւ Արցախի հոգին։ Եվ այդ հոգիներն են, որ միացված ձևով կարողացան Շուշի ազատագրումը եւ կազմակերպել եւ մասնակցել եւ մինչեւ վերջ տանել։ Ինչու՞, ես կարծում եմ, որ մեզ վկա ասեմ ցեզի, մինակ Շուշի ազատագրումից հետ կապված 50 հոգի պատրաստեցին։ Բայց այստեղ չէ կարևոր, կարևոր է, որ մենք իմանանք, ինչպես պատրաստեցին մեր դերեկները, մեր զավակները, որպեսի ախտանակը ստանան։ Մենք պաշտպանեցինք մեր արժեքները։ Ինչ արժեքները։ Մեր կարգավորությունը։ Մենք շատ խիստ էինք մեր դողաներուն հետ։ Այդպես պատրաստեցինք մեր երեխաները, որպեսի կարողանան բոլոր պայմաններով դիմաց դիմադրություն ներկայացնեն եւ անցնին նպատակը։ Պատրաստություն, դիսցիպլին, դիմադրություն այդ բոլոր արժեքներն են, որ աջակցեցին այդ գդուղը ստանալ Արցախի ազատագրումը։ Ես ինչ ունեմ ասելու։ Վերադառնանք մեր արժեքներու վրա, վերադառնանք մեր հարմատներու վրա, ուժեղը լանք միասին, իմանալով, որ մենք այդ բոլոր երեխեքները, որ կան այստեղ, գրնանք այդպես պատրաստ են, որ արդեն այդ անընդհատ այդ պայքարը շարունակենք։ Ինչու պետք է շարունակենք մեր պայքարը, մեր ամենօրվա պայքարը, մեր ընտանուր պայքարը, մեր երեխեքները պաշտպանելու, մեր հայրենիք պաշտպանելու համար, որովհետև մեր ճակատագիրն է։ Մենք պետք է պայքարենք, ամեն օր պետք է պայքարենք, եւ մեր արժեքներն են, որ գոգնեն մեզի այդ պայքարը շարունակելու համար։ Շնորհակալություն։